Այն ժամանակ Պետրոսը պատասխանեց ու ասաց նրան. «Ահավասիկ մենք թողեցինք ամեն բան եւ եկանք քո հետեւից։ Արդ մենք ինչ կունենանք»։ Սիրելիներ, Մաթեոսի ավետարանից այս հատվածը ձեզ համար այսօր ընտրեցինք եւ տեսնում ենք, թե ինչպես առաքյալները հարց են տալիս Քրիստոսին, թե իրենց ինչ օգուտ, իրենք թողեցին ամեն ինչ եւ հետեւում են իրեն։ Միչեւ այսօր մենք երբեմն առանձին դեպքերում, երբ որ մեկուսանում ենք Տիրոջ հետ, այս հարցը մենք էլ ենք ուղում Տիրոջը, եւ երբեմն մարդիկ էլ մեզ ինձ ուղիղ ձեւով հարցնում են, ինչ օգուտ ձեզ, երբ որ եկեղեցի եք գնում, երբ որ աղոթքի եք կանգնում, երբ որ պահք եք պահում, երբ որ պատվիրաններն եք պահում։ Եվ ժամանակակից աշխարհը այս հարցադրումը մեզ շատ հաճախ է անում։ Տարբեր ֆորմատներով, եթե կարելի այդպես ասել։ Բայց յուրաքանչյուր քրիստոնյան Տիրոջ խոսքն էլ պիտի իմանա, պիտի հիշի, թե ինչ պատասխանեց Տերը առաքյալին։ Այս պատասխանն է, որ կշահեք ձեր հավիտենական կյանքը, կշահեք ձեր անմահությունը, կշահեք Աստծո ողորմությունը։ Եվ յուրաքանչյուր քրիստոնյայի գերշահը, գերօգուտ այն կլինի, որ ինքը Քրիստոսին հետևելով իր փրկությունը կգտնի, սիրելիներ։ Թող Աստված մեզ այս ընթացքի մեջ հաստատուն պահի, Տիրոջ սերն ու ողորմությունը բոլորիս հետ լինի։